Hatta el çıka. La bak percan, mersi şat. Gönderes. Ba ur kalın es tığın ara. Bana evet. Ne mi ile çıka? Onuz çıka. E boş çenel numuru çıka. Zangı ve mancata zahamara. Kejam iş cermuk en günal var. E ne cermuk? İrek janva çampar. Çıka ah percan. Կարո՞ղ քնած ամնացել։ Կարո՞ղ քնած, կարո՞ղ խմած, կարո՞ղ խմած քնած, ո՞վ է գլուխանում, ապա Էմիլնա։ Տան համարում ես։ Ռուբո, երկու օր էլ չլսեի տան համար արտահայտությունը, կմոռանայի ապեր, որ աշխարհի վրա տենց բան ա եղել։ Ո՞վ է հիմա տանը հեռախոս պահում։ Լավ, կոնե քնա իրա տուն։ Հա որ։ Հա, ապա եթե չեկավ, սյունկեն պրավալ ենք տալիս։ Որ գակը պահես չթողես դեր գնա, զանգի շուտ գամ։ Ես հասկացել եմ, իմ մահն ա ուզում ես տվեն։ Ուղղակի որ տունը չեղավ, ես ինչ եմ անելու, կարա՞ք ասեք, այդ ես չգիտեմ արդեն։ Բարնել ջան, տանն է Էմիլը։ Հա։ Քնածա, չէ։ Չէ, խաղում է ներս արի։ Խաղում է։ Ոյ։ Արա, արա դե։ Ոքի։ Տրի, օբա, չէ, արա։ Էմո։ Էմիլ։ Բալուսապես։ Ինչ բալուսարա, խփնվել ես դու Էմո։ Հապել բանա պատահել։ Հա, պատահելա։ Ինչ պատահելա, մի ամիս առաջ է պատահել։ Մի ամիս առաջ ինչ է պատահել։ Մի ամիս առաջ որոշել եմ հետդ հաղորդում սկսեմ, այդ է պատահել։ Հապել չեմ ճոգում ինչ ես ասում, կարո՞ղ կոֆե խմա, չնայած դու կոֆե չի խմում։ Արա գժի տեղ ես դնում, ինչ կոֆե, առաջել է հագնվել ուշացան ծառա։ Բա ուրա։ Ուրա Ռուբոն։ Ինձ ես հարցնում, շատ գիտեմ։ Այսինչ առաջադրանքները դարակի մեջ են կքաշեք, Ռուբո։ Ռեստորանը ցնդեց։ Ապա ձենձենի եք տվել, չեմ ճոգում, ուզում եք ինձ ինֆարկտի հասցնեք։ Արա այս դաշնամուրը չփոխին, արա։ Ինչա, եկեք ջերմուկ եւ աշխատեք գիդ։ Գիդ ո՞նց աշխատեմ։ Քաշի դու քաշի։ Շկիդարա գիդ, ո՞նց ջերմուկ գիդեմ, որ գիդ աշխատեմ։ Ջերմուկում լճի վրա կա նավ, սրճարան։ Կա նավ, սրճարան։ Եկեք եւ այստեղ կազմակերպեք կարաոկե։ Բայց կարաոկեն ի՞նչ է։ Ոնց կարաոկե, որ երգում են։ Հա, բայց ո՞նց կազմակերպեն։ Շատ գիտեմ, գիտեմ ո՞նց գիտ աշխատեմ, մի հատ է քոնը ասեմ։ Ստե մեծ դինամիկ ունենք սցենարական սենյակում, կարող ա վերցնենք։ Մեծ դինամիկ արի վերցնենք, կմիացնենք, կերկես մարդկանց հետ, միկրոֆոններ ունենք։ Ջերմուկ, գալիս ենք։ Դեմս բալ ճանապար ամփորձանք։ Ինչ նա հետաքրքիր, որ ոնց որ իրանք են Ջերմուկ գնում, նոր ճշտեցի։ Այս մեքենաները, հա՞։ Հա։ Ջերմուկի միջազգային օրն է, էլի։ Իրար հետևից կգնանք, էլ։
միշտ քնում այն ջարդ օգտվելով արեցից երկար ճանապարհ ինքը աչքա գցի քանի որ շուտ ենք արթնանում առավոտ 5:30-ից արթնանում ենք 6:30-ից հավաքվում ենք 7-ին շարժվում ենք որը սիս ճամփ է քահլը ցույց տուրա ահա որ աջարդում եմ ավտոս ժողովուրդ անուն պրոյեկտի հեսա հասնում ենք արենի Արենիում միշտ կանգնում ենք, այնտեղ սովորություն կա այս ճանապարհի վրա, այնտեղ համով եթե եղել եք, իմանաք։ Բուտերբրոդներ, աղուրմայով տալիս, հա, լավ գինի, դեղց, չգիտեմ, բաներ կա, կամպոտները, տնական օղին, այդ Էմիլը կասի, հա՞։ Լավ, չի։ Շատ սպეციფიկ ու հետաքրքիր բաներ կա այդ կողմերում, որ միշտ կանգնում ենք, համ հանգստանում ենք։ Բայց դե ոնց որ գաուրմ են ա էլի։ Անթուվածը Օրա փորս գրգռում արդեն սոված չես սոված չեք տղեկ Ահա որ Արա, էսա, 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 էսա այդ ջաջը որ ասում է։ Այս կողքն է։ Ահա։ Ահա, այն այն շտույն տեղերը։ Այստեղ քաշեն կովին։ Այն ղավուրմա, տեսա՞ք։ Ղավուրմա, ղավուրմա։ Հասանք Արենի այն համով-համով տեղերը։ Ինչն է գիտոր համով ուտենք։ Ոսկի, ոսկի, արի, արի, էլ։ Լավ եք։ Գնացի իրա։ Ո՞նց է։ Բարև Ախպեր ջան, հա։ Իս համեղ։ Նորմալ, դուք ո՞նց եք։ Ասա Կոստան ջան։ Ասե։ Բարև ձեզ։ Ո՞նց է դեղցի հոտի։ Ո՞նց եք։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ասե Ախպեր ջան, ի՞նչ եք ուզում, ամտիր դեղցերը տամ։ Ղավուրմա, հա թե ղավուրմա, ոնց է ճիշտ։ Ղավուրմա։ Է շավուրմա ուրեմն։ Շավուրմա ուտեք։ Արա բայց ռուբով ոչ թռավ վրեք ինձ է սարա։ Էտի տի տի ինչ երեխայություն է։ Արա բայց բանում չի դա։ Եկավ ջաջը։ Բարձր ձեզ, բարձր ձեզ, բարձր ձեզ, ոնց եք։ Ջաջ մհերն է, միշտ իրա մոտ ենք տարմազի ճանում այս ճանապարհին։ Ինին հյուրասիրել ենք, ամեն ինչ լավ է, դուք ոնց եք։ Լավ ենք, լավ ենք։ Այսօր խաղողորն եք, հա։ Այո։ Հա, իմացան։ Այսինքն ինքը մարդ է ալնելու ստեղ այսօր։ Մենք դեռ մի քիչ շուտ ենք եկել։ Ինչ անենք։ Գնանք։ Ուր գնանք։ Գյուղ։ Հա, մերնա։ Գնացին գուք, հրավեր ունենք, ոնց կարանում ես։ Նա տես խմեք։ Ես բավոշի առաջ հարկում եմ գնանք մի կտոր բան ուտենք, մի բաժակ բան խմենք, հետո մի բաժակ է խմենք, հետո մի բաժակ է, մի բաժակ ու լխկվենք մնանք, ի՞նչ ջերմուկ, ի՞նչ բան, չի մասնա խոսք։ Արա, լավ է նյովուն ջան, արա։ Սա ախպերից խայտարակ։ Ի՞նչ արա։ Ինչ խմել, ախմել եք եմ մտել։ Հա, իմ տեքստերը դու ես ասում։ Խմեմ, խմեմ։ Եվ վերասա։ Դե գնա է Այլանդակ։ 50 անգամ ասի։ Սյո, գնացի։ Մի խմի, ախմել։ Ջանոց, քեն քնոց։ Մի այլ ձևի։ Օրոս։ Հիմա ինչ ասածս, մի կտոր հաց ուտենք ու չշարունակենք մեր ճանապարհը։
Ժամո, կար արա ներսը։ Ես գիտեմ փագել եմ վրեն։ Դե լավ։ Բրավո! Վրետ ես արա։ Ոնց որ արդեն խոստացած ես, թունդիրը, թոնիրը ցստամ։ Վայ, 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 են ինչա կատարվում։ Մի հրաշք, մի հրաշք, բոլորը սպասում են սոված, նայք։ Այս մեր աղբերն էլ անում, ահա, ոնց որ։ Անե։ Ապրեն, ապրեն պարողները։ Բարով տեսան, ես Ապերջան, շնորհակալություն ձեր գործերին եմ, հյուրասիրության համար շնորհակալություն շատ արտակարգ ամեն ինչ եմ։ Մերվերս արդեն հոգնել եք գալուց, բոլորին բարի ախորժակ։ Արա, սուս, ես իշքան կերանք, բայց դե համով ալում չես կարում էլ իչ ուտես, որա միատ սրոնից, միատ նրանց, միատ նրանց, միատ նրանց, մեկ է բլղկ փորիկը տնգնումած ծնկներիտ։ Միատ ավելուկով ավցանը, միատ ռեժանը, միատ թանգը, միատ էժանը, բայց լավ էր ախպերը, սա այն որ պես ավտան ցանկել է։ Ես կարա մեր բամիս 10 օր էլ բան չունեմ։ Շարունակում ենք մեր երթը, մի ժամվա ճանապարհ դեռ ունենք, գնում ենք Ջերմուկ ու սկսենք արդեն մեր շփումը ջերմուկցիների հետ, ընդեղի հանգստացողների հետ, անենք մեր առաջադրանքները, ես չգիտեմ ոնց եմ գիդ աշխատելու, ես չգիտեմ ոնց եմ կարաոկե երգելու, դինամիկը վերցրել ենք, ինչպես տեսակ, բայց թե ոնց է կազմակերպելու, ոնց է երգվելու, այդ չեմ կարա ասել, այդ պիտի տեղում հասկանանք։ Եմո, Ջերմուկի մասին ինչ գիտես։ Պախմելի համար ընտիրը։ Արա Ջերմուկ քաղաքի հետ եմ։ Հա քաղաքի, շատ սիրում քաղաքը։ Վերջ այդքանը։ Քիչ, հա։ Հետո քաղաքների մասին լրիվ ուրիշ մարդ է ինֆորմացիա տալիս հաղորդմանը։ Հայաստանի ամենագեղեցիկ քաղաքներից մեկը, Ջերմուկը, գտնվում է Վայոց ծորի մարզում, ծովի մակերևույթից 2080 մետր բարձրության վրա։ Հայտնի է իր առողջարար հանքային ջրերով և հանգստյան գոտիներով։ Վերջին մարդահամարի տվյալներով Ջերմուկի բնակչությունը կազմում է 4400 մարդ։ Ապեր, լավ էտի, հասկացակ, դու լասա այսօր ուր էիր։ Հովջանս հետի տղուն իմ փոխարեն ասա հաջող էլի։ Ժորջան, մենք ասանք Ջերմուկ, ինչպես տեսնում եք, անգլերեն էլ ագրված ես, Ջերմուկ, արես գան ինչ են գրեմ, մարդ չի ասկանում, դարել է դժերմուկ, այդ պագի, պագի սենց, ջտարը կարդ են անգլերենում, ինչ կարիք կա դեի, Ջերմուկ հասանք, հիմա կմտնենք քաղաք ու կսկսենք մեր առաջադրանքները, եկեք մեզ հետ, let's try again. Ջորջան, մենք արդեն Ջերմուկի կենտրոնում ենք, ինչպես տեսնում եք, ամեն ինչ հրաշալի է, թույն եղանակ, ընտիր մարդիկ, Ջերմ ժպիտներ, ամեն ինչ լավ է, ուղղակի մի բանից եմ ես նեղվում, անկեղծ ասած, քեզ եմ ասում, ես գիտ ոնց եմ աշխատելու ապեր, հասանք տեղ լավ, բայց առաջադրանքը ոնց եմ կատարելու, մի հատ ինձ ասա։ Ապեր, դե մի հատ տուրիստական ինչ-որ մի հատ օֆիս գտնենք, գնանք խոսանք, եկանենք քեզ աշխատանքի գնանք, հազիվ այդքան էլի մտածես։ Ասենք վերցրին, ոնց եմ ապ է առաջադրանք անելու։ Ես Ջերմուկը գիտեմ, ճանաչում եմ, որ մարդկանց էլ տանեմ ցույց տամ։ Ամեն անգամ ինձ ես ասում, ոնց եմ անելու, ոնց եմ անելու, ո՞րն է այնի, ոնց ես անելու, ուրեմն թող ներեն մեզ, մեր սիրելի հետևորդներ, ինչ, այսինքն խի մեզ թող քեզ էլ ներեն։ Լավ, արի հլը մի կտոր հաց ուտենք կհասկանանք, սովից սովա չեք ապել։ Ահա, այդ տենում ես, որ մտածում ես շատ ճիշտ բան ես ասում, բայց
Ախպերական մինչև հաց ուտելը մի հատ եմ բանից մի քիչ ֆրանկ ա։ Ինչ ֆրանկ։ Արա մի հատ ուժեղ բան կա այնտեղ։ Կվադրացի կա։ Լավ էլի, արա նայ սկսեց էլի, արա։ Դե չգիտենք ով ինչ անելու է, կվադրացի կը գնա քշի։ Ախպերական թույն բան ա, երկուսով կարում ենք նստենք, մի ռոպե ֆրանկ գանք արա։ Ռոպե էլի։ Մի ռոպե։ Иди, папа, и водички. Արա լոյն ունես գլխից խաղալու, սիրտս խառնեց այնքան կարուսել նստեցի։ Ահա, բայց մանյակա, սովից եմ մեռնում ապե։ Հասկացանք, կաֆեն ուրա։ Շատ իմանամ կաֆե որտեղ կա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք սրճարանը որ մասն է, ստեղ։ Կամ ռեստորան ման մի բան հաց ուտելու տեղ։ Սենց ջան, ծե։ Այո, այո։ Այո, մերսի։ Արի ես մո բանով, մերսի։ Հետիկ պատ ուտեիր նստեր։ Չապիշ։ Հետիկ չեր։ Սաղ մեկ կարում էին արա, խայտարակ եղան։ Ստորիները, լայվերը։ Դի քո խելքին ընգնողը ինչ պտի լի։ Բայց դզում ապե, մորնությունը բամ։ Արանտիր տեղ ասում եմ, սեստեղ չկա։ Ջերմուկը գնդակա արում ա, հնդեն այ։ Շտով ես փոշման եմ, որ ստե չեմ եկ Ապե։ Հմ։ Ես նայ դեմ կծառոտ եմ տալու։ Ի՞նչ։ Որ մեկը։ Այդ քո ուղությամ։ Ռուբոն է։ Ապա ու՞ որը։ Ո՞նց եմ ասում։ Գիժան։ Քլասի։ Արի նելի։ Ռուբո։ Այդ ջան։ Ինչ ես անում ստե։ Կոֆե եմ խմում ախպերս։ Ռուբասում եմ ջերմուկում, ինչ ես անում ապեր։ Ախպեր, ջերմուկում կոֆե եմ խմում։ Արա ես կցնդվեմ սրանց ձեռը, լուրջ եմ ասում։ Արա հով ջան, ախպեր, խի ես ցնդում։ Ես ջերմուկցի եմ, գիտես։ Իմացա, որ ես հաղորդումը ջերմուկում եք նկարելու, ասի գամ համ տնեցիկին տենա, ամեն ձեզ անակնկալ անեմ։ Բրավո։ Շատ հետարքիր միտք է։ Դես ինչ անասնաց կարելի է։ Չի խոսում արա։ Ապա նստեք մի հատ հասկանանք, էլի։ Որը։ Ինչ հասկանանք ապա։ Ինչով կարանք օգտակար լինենք։ Հառաջադրանքս քաշեցի։ Ջերմուկում աշխատեք գիդ։ Ինչ անեմ դե ասի։ Գիդ։ Ծանո տուրիստական ունես։ Ծանո տուրիստական չունեմ, բայց դե մի հատ ծանո պապի ունեմ, պապիս։ Ախպեր, ասում եմ եկեք գնանք պապուս մոտ, ինքը սաղ հարցերը կլուծի էլի։ Պապս մի հատ հրաշք պոեզ ունի։ Ինչ։ Գնաց կապը երկար ավտոաշ։ Էդի շատ լավ տարբերակագիտ աշխատելու համար էլի։ Դու հասկացա՞ր ինչ ասեց։ Բացարձակ ոչ մի բան։ Ախպեր, եկեք քեսա գնանք կասկա։ Եկեք։ Որեսի ցուրտ ապե, ես կուրտկես վերցնեմ ակնը։ Ապե իմն է վեր կա։ Նա պապիս էլ եկել ամիան։ Որը ստեղա կանգնե։ Ապե կուրտկես մի ոպե։ Ապե մեջ ա վերցնա։ Էմո քոնն էլ աստե, չէ։ Հա, այդ է, այդ վեր։ Այս քոնն ա։ Ոյո։ Ճշտով ցուրտը։ Որը սրսուրա կայն է ցուրտը որնա։ Պապի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Հովանես։ Լուսի։ Բարև ձեզ։ Հաճելի Արմինա։ Պապի ջան, Ռուբենի պապիկն այ միջայլոց։ Այո։ Հա, շատ ենք լսել, ուրախ ենք, որ ծանոթացանք վերջապես։ Հիմա ամենաբարդ պահն է, ես պիտի մարդկանց համոզեմ, որ գան նստեն այս մեքենան, պատտվենք ջերմուկով և ես գիդ աշխատեմ իրանց համար։ Իրոք դա շատ բարդ է, որովհետև դե մեր ժողովրդին գիտեք, վայ չէ, ամաչում եմ, վայ իմ դեմքը մի նկարեք, բա որ տեսնեն, բա որ ես, բա որ են, ես ռոզիսկի մեջ եմ, ես չգիտեմ ես եմ, ես ենեմ, մի խոսքով, բայց մեկա մենք կարծում եմ դուրս կգանք այդ առաջադրանքի տակից, քանիստեղ շատ մարդիկ կան, կփորձենք մոտենալ և դիմել։
Բարև ձեզ, լավ եք։ Եկեք մի հատ մոտենանք, խոսենք։ Մենք հաղորդում ենք նկարում, ու ես առաջադրանք ունեմ կատարելու, պիտի ընդեղ սիրուն մեքենակա, դրանով ջերմուկով տուրան ենք, պտտվենք, կավա ուզեք մասնակցեք, սեզմ դե հարց։ Հա, կուզեք։ Մային նկարվեին ձեզ։ Կնկարվենք էլ։ Կնկարվենք էլ։ Կուզեք պտտվենք։ Եթե պետք արդնես։ Հիմա այնտեղ սպասում է մեքենան, հա։ Դուք նստեք, մի քանի հոգու էլ մենք մոտենանք, միասին գնանք, լավ։ Տեսնում եք, ես գիտեի, չէ՞, որ ստացվելու է։ Եկեք բալես։ Արի, դու էլ արի։ Դու չես ուզում։ Այո։ Մենք պտտվելու ենք այստեղ մոտիկ ու գանք 20 րոպե։ Լավ։ Տեսեք, այն մեքենան է դեղին։ Հենա մանկական։ Հա։ Տեսեք, եթե գալիս եք, եկեք, մի 2 րոպե կսպասենք։ Լավ։ Ահա, նստեք, երեխեք դեմ։ Իրարից պին բռնում եք։ Արվատես։ Չէ, կանեք։ Կանեք, ստեղ էլ տեղ կա, ոնց չէ։ Բարև ձեզ, ոնց եք։ Լավ, ստեղ Անպայման։ Որտեղ ուզում եք բալես։ Ընդեղ, ընդեղ։ Լավա ստացվում։ Շատ։ Լավա ստացվում ասում է։ Էմիլը ո՞նց։ Լավա ստացվում։ Հաղորդում նստել, հա։ Հաղորդում։ Գավաս։ Գնում, հա, դիտումներից ի՞նչ կա։ Քանի կայա։ Ակտիվները։ Նստեք դե, նստեք, նստեք։ Всё, թող մնաց հավտան։ Նստեք։ Ահա, նստի բալես։ Բայ Գարջան, դու ես։ Գիտե։ Ահա։ Պապի ջան, երկու հոգի մնաց, հեսա շարժվում ենք։ Շո։ Ինչ լավ պապի է։ Քանի թե մեծիկ, հա, ախպեր աշխարհի ամենաբարի մարդն է պապիս։ Բա դու ում ես քաշը։ Պապիս։ Էն մի։ Չէ, տեսքով։ Էլ մի։ Էլ մի։ Այ, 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 այ։ Էսուրը պապին պիտի փագի, ոչ մեկ չի կարում ուրիշ։ Օխ, մոտըս։ Ես ձեզ բարձրախոսով կպատմեմ թե որտեղ ենք մենք գտնվում, մենք կպտտվենք Ջերմուկի հետաքրքրաշարժ վայրերում։ Արա, ասա, դու ինչ գիտես Ջերմուկա որնա, մի հատ է խոսում ա։ Ես իեմ ռուբոնա, գիտես չէ, կողքը նստած ասում ա, ինի խոսում ա։ Աշխատեք ուրիշ տեքստեր, հանկապան դուս ատա, ռուբոնա։ Եվ աշխատեք Էմիլի ասածները լուրջ չընդունել։ Առաջի անգամ է Ջերմուկ գալի, արդեն մտոմ ինքը գիտի է տեղերը։ Ստիտ։ Եսա երկրորդ անգամ։ Երկրորդ անգամ է։ Ես երրորդ։ Երրորդ։ Բա ով է առաջի անգամ։ Գավաթը կոնա, չորրորդ։ Ես շուտ բան։ Ես շուտ բան։ Բայց լավ, դուներ տեկա։ Հա, հա։ Մնտի։ Իրա երևի մի 3 տարեկանից գալիս են։ Հա։ Ես ուզում եմ այս բանի ստուգեմ, ո՞նց է տրամադրությունը։ Ավելի բարձր, ո՞նց է տրամադրությունը, բակում։ Լավ, լավ, օրականատ։ Ընտիր, ընտիր, ընտիր։ Դες սկսեցինք մեր շրջագայությունը, կարելի ասել։ Մենք հիմա անցնում ենք Ջերմուկ քաղաքի գլխավոր փողոցներից մեկով։ Գլխավոր փողոցն է։ Դու ինչ գիտես, այս փողոցը գլխավորն է թե։ Այս փողոցը Եղևնիներով ամենահարուստ փողոցն է։ Լուրջ ես ասում։ Աջ կողմում կա առողջարան, բայց անունը չենք տա հիմա, որ գովազդ չլինի։ Արա, էսի քանդածա։ Կամե չէ։ Էլե որ էս քանը։ Լավ, ճայ, աջ կողմում կա բորձյուր։ Գիտի ինչ ասի ասել։ Ձախ կողմում կա անտար։ Էս ի՞նչ է։ Բոլորը սա գիտենք, էլ դենում ենք։ Ու հողին ու՞ր ավելի։ Ձախ կողմում մենք տեսնում ենք ֆուտբոլի դաշտ։
Come on, Poppy, come on!